Մեկող են գերազանցը, հեջ մի խնդի, հող ենք է դուխով, մոբը մզնատ մի այսին, մի մարդ տարած գրանքը, առանց ոխելի, առանց իչոր Նորմալ վերասխում Կազմ ու պատարած ասեց իմ իրեշ հիտ ուժեղ տղեք է, լեր ուղող տրանց Տղեկս սպասում են հրամանին, ամեն մին հրաման տալավ, նա ոտ կատխում է, նա պոնինի պատրա դուխավ են տղեկը ամեն ձևի, գնա գալիս եմ, լամնամ է հրամանը, տան նա ոտ կանաչի պարամոյ, ծել այսին խինք ծիմ մաչը, լող են դուխավ, պրոբլեմ կավուչ վեշ մի ձևի, խնդիր չունի։ Գնալու ենք միջև վերջ առաջ հաղթելու ենք, ամեն գնովը լինի մեր օղը պահելու ենք, գնալու ենք ամեն մեկ սասնիք մեր ընտանիքին։ Հայ ազգը միասնական, մի այսի, դու խավ առաջ կինա, միջև վերջ։ Եկել ենք, կրվելու ենք, հաղթելու ենք, միջև վերջ առաջ ենք, հենց հիմա սպասում ենք հրամանի, հենց հրամանատան, ամենի ճավերը։ Հաղթելու ենք։ 18 տարեկան տղեկը մոբայլներ միջև հիտ զովաց ու տարեկան մեր մոբայլներ միասին պատրաստի միջև էր ստվնը կենյան կրվային մայրայինիքի մեր հողին հատեք։ Առանց ու խելի ունցը ուրանքան իրեք կրվ արդեն տսած ույնի մեր ճայը 18 տարեկան խողենք է սե ստվնը կացած կրվում է միջև էրջ, միջև էր չինայում է։ Ես ինչ սկսվել է առաջ օրվանից տեղենք, ուջանք էլ պատրաստում հետ ենք, միջև էրջ առաջ են գնալու, ու անպայման կրելու ենք։ Եկել ենք մեր զինվորի կողքին կանգնելու համար ու գիտենք, որ շատ մարդիկ կան, որ էլի գալու են ու սպասում են, որ իրենց կանչենք ու մինչև էր ստեղ են լինելու։ Կապշունի ինչ իրավիճակը լինի, միշտ պատրաստ ենք, որպեսզի զինվորի կողքին լինենք ու մեր գործը լավ կատարենք։ Հաղթելու մինչև վերջ ենթալու ենք, ես պիտի վերջնական լինի, պիտի վերջնական հարցի լուծենք։ Նորմալ, ադի առանց ինպեն չկա, լող լավ արխի ենք ասել։ Bitch!